Ուզում եմ շնորհավորեմ երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով։ Մաղթում եմ ձեզ ամենակարևորը առողջություն, մեր ցանկությունն է, որ լավ ուսում ստանաք, եւ այսօր մենք մի փոքրիկ գիտելիք էլ ձեռք կբերենք մեր Երևանի ենթակայության տակ գտնվող տնտեսություններում։ Շատ հետաքրքիր էր ամեն ինչ։ Ծաղիկներն էլ էին շատ սիրուն, բայց հասկացա, թե ոնց ծառեր տնկեն կամ ծաղիկներ։ Ինձ հետաքրքիր էր իմանալ շրջակա միջավայրի մասին։ Առհասարակ թափառող կենդանիների մասին խոսելիս մենք միշտ պետք է հաշվի առնենք, որ հետագայում դուք էլ եթե հիմա պահում եք կամ կուզենաք պահեք, հաշվի առեք, որ դա կենդանի պահելը կոնկրետ պատասխանատվություն է։ Հիմա իրենց հետ փորձենք խաղանք, փորձենք խնամենք, կերակրենք։ Ուրախանում եմ, որ տեսնում եմ գոնե որոշ բարի մարդիկ օգնության ձեռք են մեկնում, նման հաստատություններ են բացում։ Այսօր իմ համար շատ ուրախ օր էր, որովհետև ես երկու շուն եմ պահել, ես շներին շատ եմ սիրում։ Ես ուրախ եմ, որ եկել եմ կենդանիների խնամքի, որովհետև մանավանդ շունը, որ հավատարիմ կենդանի է, մենք պետք է իրենց խնամենք և լավ վերաբերվենք։ Թափոնների տեսակավորման աղբամաններն են, ամեն գույնը իր նշանակությունը ունի, դեղինը թուղթն է, կապույտ գույնը պլաստիկն է, կարմիրը ալյումինը։ Տեսակավորման մշակույթը հենց ձեզանից սկսենք։ Սա Երևան 2800 գիրքն է, որ ես մեծ սիրով կկարդամ տանը։